Ողջունում եմ բոլորիդ հարգելիներս, այսօր կներկայացնեմ, թե ինչպես պատրաստել տավարի միսը հյազարով։ Նախ ներկայացնեմ բաղադրատոմսը, այն պատրաստելու համար մեզ հարկավոր է 1 կգ տավարի միս, 300 գրամ հյազար, 2 գլուխ սող, 1 շիշ կարմիր գինի, 3 բաժակ մսի արգանակ, 3 ճաշի կդալ հյուղ, 1 ճաշի կդալ ալյուր, կես կանաչ պղպեղ, 3 դափնու տերև, 2 սխտորի բջեղ, մաղատանոս, ուրց, աղ և պղպեղ։ Նախօրոք պետք է տավարի միսը առանձնացնել ոսկորներից արգանակ եպել, իսկ տավարի փափուկ միսը կտրատել և թեթևակի տապակել յուղի մեջ։ Սոխը և սխտորը մաքրել, կտրատել, ավելացնել մսին, վրան շաղ տալ ալյուրը և խառնելով եպել մոտ 5 րոպե, որից հետո ավելացնել կարմիր գինին և շարունակել եպել ուժեղ կրակով ևս 5 րոպե։ Հետո հարկավոր է ավելացնել նաև մսի արգանակը, կանաչ պղպեղը, ուրցը, մաղատանոսը, դափնու տերևը, աղը և պղպեղը, կապարիչը փակել և եպել մարմանդ կրակով մոտ 2 ժամ։ Գազարը լվանալ, կտրատել կլոր օղակների տեսքով, լցնել մսով կաթսայի մեջ և շարունակել եպել ևս 30 րոպե։ Եթե կարիք կա, կարող եք մի քիչ ջուր ավելացնել։ Միսը պետք է լավ եփված լինի, անչափ համեղ է ստացվում, հարկավոր է մատուցել տաք վիճակում տարբեր աղցանների կամ խավարների հետ, օրինակ մակարոնի, բրինձի, բլղուրի, կարտոֆիլի և բանջարեղենային սալատների հետ շատ համեղ է ստացվում։ Բարի ախորժակ սիրելիներս, վայելեք այս համեղ ուտեստը և առողջ եղեք։ Խնդրում եմ չմոռանաք գրել ձեր կարծիքը և բաժանորդագրվել, որպեսզի հետևեք հաջորդ հաղորդումներին։ Շնորհակալություն ուշադրության համար։